Կորիսմերիա մաս պրոցենտիանի գրանտիս մքոնի ստուդենտեպիս դայջիլդույպիս կատացղոտիլեպը ձելսաց միղով։ Ինիցիատիվա եխեպաս կոլիս որիատա սոցտոտխիցվիս կուրս դամթավրեպուլեպիս որ կատեգորիաս։ Գորիս մունիցիպալիտետի չիրեգիստրիրեպուլ դա մունիցիպալիտետիս սաջերոդ դա կերծո սկոլեպիս կուրս դամթավրեպուլեպս դա գորիս մունիցիպալիտետի չիրեգիստրիրեպուլի մախալգազրդեպս ռոմուլեպսած բոլո օրի ծելի մոուծիատ սակարթոլոս սխվա մունիցիպալիտետեպիս զոգած ագանմանատլեպուլ դա ծեսեպուլեպեպշի ծավլամ։ Դա ինտերեսեպուլ մա պիրեպմա գորիս մունիցիպալիտետիս մերիաս կանցխադեպիտ օր օկտոմբրամդե ուտա մի մարդոն։ Գորիս մերիա գասուլի ծելեպիս սկավսատ Աս պրոցենտիանի գրանտիս ստրոբել ստուդենտեպս, գորիս մունիցիպալիտետի ծխորով ստուդենտեպս, ամջերադած ծրասած դա ջիլդոյպս, դա ջիլդոյպը պուլա ջիլդոյ էխեպա մատ ինձ գորիս մունիցիպալիտետի ծխորովնի արիան դա ստավլովնեն գորիս մունիցիպալիտետի ռեգիստրիրեվուլ սաջարոս կոլեպշի როგორც կեցո ասեւե սաջարոս կոլեպշի դա ասեւե մատ ինձ օրի წლის განმავლობაში ბოლო ორი წლის განმავლობაში საქართველოს სხვადასხვა საგანმანათლებლო დაწესებულებაში სხვადასხვა საჯარო სკოლაში სწავლობდა. ჩამონათვალი გამოქვეყნებული იქნება გორისმერის Facebook გვერდზე 2 ოქტომბრამდე არის ვადა განაცხადების შემოტანის აქვე ვისარგებლებ შემთხვევით და მინდა მიულოცო ყველას ვინც 100%-იანი გარანტიის მფლობელი გახდა საერთოდ ვინც სტუდენტი გახდა გორის მუნიციპალიტეტიდან და წარმატებები უსურვო სამომავლოდ.